Տավուշում հայ-ադրբեջանական սահմանին լարվածությունը սկսվեց հուլիսի 12-ի կեսօրին Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների կողմից ՈՒԱԶ Մակնիշի ավտոմեքենայով Հայաստանի պետական սահմանը խախտելու փորձից։ ՈՒԱԶ-ով այսպես կոչված գրոհը ըստ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի այնքան անտրամաբանական էր, որ հայ դիրքապահները ենթադրել են, թե ադրբեջանական զինծառայողները գուցե մոլորվել են եւ նախ կոչ են արել նրանց լքել տարածքը։ Թողնելով ավտոմեքենան, ադրբեջանի զինծառայողները վերադառնում են իրենց դիրքերը, որից հետո սկսվում է 82 մմ-անոց հականանետներով հրետակոծություն դեպի նույն դիրքը, ինչպես նաև մարտական խմբերի շարժ դեպի այդ դիրքը, որ կասեցվել է հրետակոծությամբ եւ համապատասխան գործողություններով, հակառակորդը կրելով կորուստներ նահանջել է։ Պաշտպանության նախարարությունն այդ օրը հաղորդում է, որ ադրբեջանական հարձակումների բոլոր փորձերը չեզոքացվել են առանց հայկական կողմում զոհերի եւ վիրավորների։ Ադրբեջանական կողմն այդ օրը հայտնում է 3 զոհի եւ 4 վիրավորի մասին։ Ադրբեջանական զինուժը սահմանին հաջողության չհասնելով սկսում է թիրախավորել սահմանամերձ հայկական բնակավայրերը, հրետակոծելով Չինարի, Այգեպար, Բերքաբեր, Ներքին Կարմիրաղբյուր գյուղերը եւ Բերդ քաղաքը, վերջին մի շաբաթվա ընթացքում մեծացնելով կիրառվող զենքերը՝ 82, ապա 122 մմ-անոց ականանետեր, տանկեր, հաուբից եւ գրադ։ Հայկական բնակավայրերում տուժում են տասնյակ տներ, մանկապարտեզի շենք, բժշկական պաշտպանիչ դիմակներ արտադրող գործարան։ Քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորելու համար ադրբեջանական կողմը օգտագործում է նաև անօդաչու թռչող սարքեր։ Հրետակոծության հետևանքով բնակավայրերի բնակիչների շրջանում զոհեր չկան։ Նման վիճակ տավուշցիները չեն հիշում 90-ականներից ի վեր։ Ամեն միշտ այդ կրակոց կա, բայց ամեն դեպքում այս մի պատերազմը իսկական պատերազմ էր, որ մենք վախում ենք, որ այստեղից դուրս գանք։ Այս տեսակ պատերազմ մենք չենք տեսել, որ sense մեծ հրետանի գործի կրակոցները սկսվեցին, ահավոր էր, մեծերով էին խփում, մենք sense բան տեսած չկանք։ Ադրբեջանն էլ է հայտարարում հայկական բանակի կողմից ադրբեջանական գյուղեր թիրախավորելու, ինչպես նաև մեկ քաղաքացիական զոհի մասին։ Հայկական կողմը հայտարարում է ադրբեջանական բանակն իր հրետանին սեփական գյուղերի մոտ է տեղադրել, վտանգելով իր իսկ բնակիչներին։ Վերջին շաբաթվա մարտերի ընթացքում հայկական կողմն ունեցել է 4 զոհ, 2 սպա՝ մայոր Գարուշ Համբարձումյանը եւ կապիտան Սոս Էլբակյանը եւ 2 ժամկետային զինծառայող՝ կրտսեր սերժանտ Սմբատ Գաբրիելյանը եւ Գրիշա Մաթևոսյանը, նրանք հետմահու պարգևատրվել են։ Մենք պետք է ամուր կանգնենք այս հողի վրա, այնքան ու այնպես ամուր, ինչպես հենց այս պահին Տավուշի հողին ամուր կանգնած են մեր հերոս եղբայրները։ Մինչ օրս ադրբեջանական կողմը հաստատում է միայն 12 զոհ ունենալու փաստը, այդ թվում բարձրաստիճան զինվորականներ, Ադրբեջանի 3-րդ բանակային կորպուսի շտաբի պետ գեներալ-մայոր Փոլադ Հաշիմովի եւ նույն կորպուսի հրետանու պետ գնդապետ Իլգար Միրզոևի մահը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը սակայն հայտնում է, որ ադրբեջանական կողմի զոհերը կարող են ավելի շատ լինել։ Հուլիսի 15-ի լույս 16-ի գիշերը, երբ 100 հոգանոց հատուկ ջոկատայինների խումբը հարձակում է գործել հայկական դիրքերի վրա, լուրջ կորուստներ կրել եւ դիակներ թողնելով միջդիրքային գոտում հեռացել։ Թեև ադրբեջանական կողմը հերքում է այս լուրը, սակայն պաշտպանության նախարարությունը լուսանկարներ է հրապարակել։ Արծրուն Հովհաննիսյանը հայտարարել է, որ հակառակորդի կորուստները կարող են հասնել մինչև 20 հոգու։ Դիտարկվող կորուստները կարող է եւ մոտենան 1-2 տասնյակին նույնիսկ, բայց հստակ չեմ կարող ասել։ Մարտական գործողությունների 3-րդ օրը հայկական կողմից սկսեցին ակնարկել, որ բացի զինվորականներից Ադրբեջանը նաև կարևոր եւ ռազմավարական դիրքեր է կորցրել Տավուշում։ Այդ դիրքերից մեկի լուսանկարը հրապարակեց հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանը։ Պաշտպանության նախարարն էլ հայտարարեց Հայաստանի սահմանների ուղղությամբ սադրանքների պարագայում հայկական զինուժը կարձագանքի ըստ անհրաժեշտության ընդհուպ մինչև նոր բարենպաստ դիրքերի զբաղեցում։ Հայկական կողմի փոխանցմամբ շուրջ 1 շաբաթվա ընթացքում հուլիսի 12-ից մինչ օրս 36 հայ զինծառայող է վիրավորում ստացել։ Այժմ միայն 10 զինվոր է բուժում ստանում, մեկի վիճակն է ծայրահեղ ծանր։ Մեծ մասը վիրավորում են ստացել հուլիսի 14-ին Ադրբեջանի կողմից ականանետների եւ անօդաչու թռչող սարքերի կիրառումից։ Քաղաքացիական բնակչությունից հայկական կողմում վիրավորում է ստացել Չինարի գյուղի բնակիչ Արամայիս Հովակիմյանը, հակառակորդի անօդաչուի հարվածից։ Նա ըստ պաշտոնական տեղեկատվության հայկական կողմի քաղաքացիական միակ վիրավորն է։ Հարվածների թիրախում է եղել եւ այրվել է նաեւ արտակարգ իրավիճակների նախարարության մեքենան։ Անօթաչուն մեքենայի խփելը վիրավորվել է, բերեն։ Ես դեռ եմ զգում դժվար ինձ երևում։
Հուլիսյան մարտերի ժամանակ Ադրբեջանն ակտիվորեն օգտագործում է մեծ թվով անօդաչու թռչող սարքեր։ Այսօրվա դրությամբ հայկական կողմը հայտարարել է արդեն 14 նման սարքի խոցման մասին, 4-ը հետախուզական, 10-ը հարվածային։ Վերջին Օրբիտեր 3 տիպի անօդաչու թռչող սարքը խոցել են Արցախի պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները հյուսիսարևելյան ուղությամբ։ Առաջին սարքի խոցման մասին հայկական կողմը հայտարարեց հուլիսի 14-ին իսրայելական արտադրության Հերմես անօդաչուն, որ օդում կրակի կառավարման համակարգ է, ըստ մասնագետների մոտ $30 միլիոն արժեքով ադրբեջանական ամենալուրջ կորուստներից է։ Հայկական կողմը այն խոցել է տեղական մասնագետների կողմից ձևափոխված օսատեսակի հրթիռային համակարգով։ Այս օրերին առաջին անգամ կիրառվել են հայկական արտադրության հարվածային անօդաչու թռչող սարքերը պաշտպանական խնդիրների լուծման նպատակով, ըստ պաշտպանության նախարարության գերազանց արդյունավետությամբ։ Ադրբեջանը մինչ այժմ հայտարարել է Հայաստանի զինված ուժերին պատկանող անօդաչուներ եւ այլ զինտեխնիկա խոցելու մասին, սակայն Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է այս տեղեկությունը։ Մարտական գործողություններին զուգահեռ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նաեւ սպառնաց հարվածել Մեծամորի ատոմակայանին, ինչը հայկական կողմը ահաբեկչական հայտարարություն որակեց։ Սա շատ կարևոր եզրակացության տեղիք պիտի տա, սա կոնկրետ հանցագործություն է։ Ադրբեջանում առաջին կորուստներից հետո հուլիսի 14-ին խոշոր ցույց կազմակերպվեց, որով զանգվածային հավաք անմիջապես ճնշող Բաքվում հակահայկական ցույցը ըստ վերլուծաբանների հենց Ադրբեջանի իշխանություններն էին կազմակերպել, սակայն կեսգիշերից անց այն դուրս եկավ վերահսկողությունից եւ ցրվեց, երբ ցուցարարները ներխուժեցին խորհրդարանի շենք։ Չնայած պատերազմի պահանջով բազմահազարանոց ցույցին, ըստ Ալիևի, ընդամենը մի քանի տասնյակ մարդ է զինվորագրվելու ցանկություն հայտնել։ Ցնցումների ենթարկվեց նաև Ադրբեջանի ներիշխանական համակարգը։ Իլհամ Ալիևը դիվանագիտական կորպուսին մեղադրեց դավաճանության մեջ եւ խիստ քննադատությունից հետո պաշտոնան կարեց 16 տարի արտգործնախարարի պաշտոնը զբաղեցնող Էլմար Մամեդյարովին, նրա փոխարեն նշանակելով կրթության նախարարին։ Ինչ վերաբերում է միջազգային արձագանքին, ապա այն հիմնականում ուղղված է երկու կողմին մարտերը դադարեցնելու եւ երկխոսություն սկսելու կոչով։ Ռուսաստանը հայտարարում է, որ պատրաստ է միջնորդել հայ-ադրբեջանական սահմանի լարվածությունը թույլատնելու հարցում։ Թուրքիան հայտարարում է Ադրբեջանին անվերապահորեն աջակցելու մասին։ ՀԱՊԿ, որի անդամ է Հայաստանը, հուլիսի 13-ին հայտարարեց, որ մշտական խորհրդի արտահերթ նիստ է հրավիրում, սակայն ժամեր անց այդ նիստը անորոշ ժամանակով հետաձգվեց, ըստ պաշտոնական պարզաբանման կողմերի միջև խորհրդակցություններ անցկացնելու պատճառով։